2018 թվականի ապրիլ-մայիսյան իրադարձություններից անմիջապես հետո բոլորը սկսեցին փնտրել մեղավորներին։ Ավելի կոնկրետ փորձում էին հասկանալ, թե ով է այդ անձնավորությունը կամ կազմակերպությունը, որը կարողացավ Նիկոլ Փաշինյանից հաշված օրերի ընթացքում ստանալ Հայաստանի Հանրապետության վարչապետ և հայ ժողովրդի փրկիչ։ Քանի որ դա իրապես ֆանտաստիկայի ժանրից էր, բոլորը մեծ հաճույքով և սիրով մտան այդ պրոցեսի մեջ, մոռանալով շատ կարևոր բան, որ Հայաստանի Հանրապետության հրապարակը լի էր մարդկանցով, և չկա աշխարհում ուշ, որը կարողանար իրապես հանել փողոտ այդ քանակի ժողովուրդ։ Իրապես Նիկոլ Փաշինյանը այդ հարցում շատ ճիշտ է, նա փորձում է առաջի օրվանից մինչև հիմա, գոռում է, փորձում է ապացուցել, որ ժողովուրդ ջան, ես ոնց որ այն ժամանակ եղել եմ անտեր, հիմա էլ եմ անտեր, Հայաստանի Հանրապետության այս հեղափոխություն կոչվածը արել է հայ ժողովուրդը իմ հետ միասին։ Իրականում քիչ բաներից, որ ես լիովին համաձայն եմ Նիկոլ Փաշինյանի հետ, սա է, իրապես այս հեղափոխությունը չունի, կամ այն պրոցեսը, որը իրենք կոչում են հեղափոխություն, չունի հեղինակ, որովհետև հեղինակները բոլորս ենք, և ամենակարևորը, բոլորս զոհ ենք տեխնոլոգիաների, որոնք կիրառվել են Հայաստանում և որոնց մասին ես այսօր ձեզ պատմելու եմ։ Բոլորը փորձում էին մեղադրել և փորձում են մեղադրել բոլորին։ Սերժ Սարգսյանը և նախորդ իշխանությունները անընդմեջ փորձում էին փնտրել օտար երկրյա ինչ-որ գործակալների կամ ինչ-որ օտար երկրյա գերտերությունների շահ այս պրոցեսների մեջ, իրականում համ շահը կար, համ գործակալները կար, բայց իրականում դերը այդքան շատ չէր, որտեղ նրանք փորձում էին կոնկրետ հասկանալ, թե որ գերտերությունը կոնկրետ ում շարժես, կոնկրետ ինչ նպատակով։ Առաջի նախագահի կողմնակիցները վստահ էին առաջի փուլում գոնե թե, որ այս ամենը կազմակերպել է Սերժ Սարգսյանը, որպեսզի Նիկոլ Փաշինյանի միջոցով, որը ըստ իրենց միշտ եղել է Սերժ Սարգսյանի ագենտը, լուծեն Ղարաբաղի հարցը։ Երկրորդ նախագահի կողմնակիցները մինչև այս վերջերս վստահ էին և տարածում էին, որ այս ամենը նույնպես արել է Սերժ Սարգսյանը, որպեսզի Նիկոլ Փաշինյանին հետո քցի և իշխանությունը հանձնի ինձ։ Եվ Հանրապետական կուսակցության վերնախավը վստահ է, որ այս ամենի հիմնական մեղավորը ես եմ, որովհետև ես միշտ եղել եմ Նիկոլ Փաշինյանի հետ միասին, և մեդիաները տեսնում էիք, ոնց էին մեդիաները ցույց տալի և լուսաբանում Նիկոլին, դե դրա համար ես ամեն ինչ եղավ։ Ինչևիցե է, նույնիսկ այն մարդիկ, որոնք Հանրապետության հրապարակում էին, հետո երբ ջնջեցին իրենց նկարները դուխով, մայկաներով և կեպքաներով, սկսեցին իրանք մանգալ մեղավորներին, թե ես ոնց եղավ, որ մենք գնացինք ու ես Նիկոլին ընտրեցինք։ Բոլորը փնտրում են մեղավորներ։ Իրականում առանց տեսնելու կարևոր երկու փաստ կրկնում եմ։ Հայաստանի Հանրապետությունում ապրիլ-մայիսյան իրադարձությունների համար բոլորս անխտիր պատասխանատու ենք։ Ուղիղ պատասխանատություն, անուղակի պատասխանատություն, բոլոր այն մարդիկ, որոնք լսել են, տարածել են բամբասանքներ, բոլոր այն մարդիկ, որոնք ենթարկվում էին Լոս Անջելեսից կամ Ռոստովից Facebook-յա գրառումների ուրեմն ազդեցությանը, բոլորս անխտիր, առաջին նախագահ, երկրորդ նախագահ, երրորդ նախագահ, մենք ժուռնալիստները չկա այս պատմության մեջ ոչ մեղավոր, բայց ամենակարևոր մեղավորները դա տեխնոլոգիաներն են, որովհետև մենք ստեղ մի միջավայրում ենք ապրում և գործում ենք մի միջավայրի կանոններից, որը մեզ թելադրված է, կրկնում եմ առանց որևէ մի պատասխանատվությունից խուսափելով, թելադրված են տեխնոլոգիաների միջոցով։ Գիտեք, որպեսզի ես ձեզ այսօր պատմեմ, թե ինչ նկատի ունեմ, ես ուզում եմ ձեզ պատմեմ մի տեխնոլոգիայի մասին, որը կոչվում է Հերոս։ Այդ տեխնոլոգիան գրեթե միշտ կիրառում է Ազատություն ռադիոկայանը, որը միշտ ստեղծում է ժամանակավոր հերոսներ, որոնք պետք է ստվերեն պրոցեսները կամ իրական հերոսներին, կամ ամենակարևորը փոխեն մեր իրական արժեքները։ Որպեսզի դուք հասկանաք ինչի մասին ես խոսում, ես ձեզ հիշեցնեմ վերջի հերոսի մասին, որը նույնպես, եթե հիշում եք, ստեղծեց Ազատություն ռադիոկայանը, դա բոլորի կողմից հայտնի Արտյուշ Պապին էր։ Արտյուշ Պապին ստեղծվեց հայերի համար շատ կարևոր օրվա ավարտին, ապրիլ 24, 2020 թվական, երբ մենք պետք է որ բոլորս միավորված հիշեինք խորհուրդը,
ցեղասպանության զոհերի հիշատակի, բայց բոլորովս ընկանք Ազատության ռադիոկայանի թակարդը եւ սկսեցինք զբաղվել Արտյուշ Պապիով։ Սկզբում Արտյուշ Պապին սարքելով հերոս, հիշում եք, բոլորը սկսեցին, «Վայ Արտյուշ Պապին ինչ մեղք կա, Արտյուշ Պապի նկարներն էին նկարում, Արտյուշ Պապի տունն էին տանում վերանորոգում»։ Եկել եմ գնամ իմ ժողովրդին անմեղ զոհերի համար խոնարհվեմ ու ծաղի կդնեմ գնամ տուն։ Մեկ էլ ժամը մեկնա, դուրս ծեծում են։ Ծեծելը որնա ջարդում են այն կարգի, ես ասում եմ զանգում եմ ոստիկանություն, ասում եմ ոստիկանությունն է։ Բա վարչապետի հրամանով պիտի մենք պապիկին տանենք։ Նիկոլի, օջախը թոսրփավար դեռն է։ Հիմա ձեզ կխնդրեմ ուղակի այս լայվը լավ տարածեք, ինչքան բարերարկա, այս մարդուն փորձեն օգնել։ Իրանք հավաքում են դնում իրար ջեբը, մզել ասում են նկարվի, յանի փողերը տվել եք, արդեն իբրև Իրան եք տվել, ինձ փող չեն տվել ոչ մեկը, ոչ մեկը։ Ուղիղ մի ամիս հետո, մայիս 24-ին, նույն այդ մարդիկ սկսեցին թաղել Արտյուշ Պապին, որովհետև Արտյուշ Պապին պարզվեց, որ սովորական մարդ է, որ ունի իր կարևոր դրական կամ բացասական կողմերը։ Հետո ինչ կատարվեց, բոլորս մոռացան Արտյուշ Պապին, թերթեցին կեջը, կարևոր կտոր։ Այդ ընթացքում ստվերվեց քաղաքական և ազգային կարևոր փաստ։ Հայոց ցեղասպանության ամբողջ քաղաքական միջոցառումները։ Դուք հասկանում եք, որ սա իրականում տեխնոլոգիայի կիրառում է, երբ Արտյուշ Պապիով ստվերում են, իսկ գիտեք ինչու, որովհետև տեխնոլոգները շատ լավ ուսումնասիրել են հայկական Facebook տիրույթը բարձրային իմաստով եւ շատ լավ գիտեն մեր բոլորի թուլությունները եւ գիտեն ինչպիսի մեսիջներ տալ, որպեսզի մենք ազգովի ընկնենք թակարդ։ Ես ձեզ պատմեմ երկրորդ մարդու մասին, որի մասին մենք բոլորը շատ լավ հիշում ենք, Լեյլա Տատիկը։ Լեյլա Տատիկը հեղափոխական հերոսության հերոսներից էր, որը ուղակի ճիշտ ձեմքով, ճիշտ ռակուրսով նկարվում էր։ Լեյլա Տատիկին նկարեցին եւ բոլորը պարտավոր էին զմայլվել, հուզվել եւ տեսնել Լեյլա Տատիկի լուսավոր աչքերում հայ ժողովրդի լուսավոր ապագան։ Մտածեցի, ոնց որ ինձ մեկը ստիպի, ասի հելի գնա, վեր կա։ Ես ինձ բան չի սպասում, հետ չի սպասում, մալադեր։ Այս որ գնացել եմ շուկա չմտած, ծապ են տալե։ Ասում եմ խելոք մնացեք, ինչ եք անում, ես բոլորս էլ միասին ենք, պդի դեպի լավը գնանք, հերիկա ինչքան տուժվել ենք, հիմա էլ արդարության իշխանության դեմ են գնում, որ արդարություն են լինի։ Լեյլա Տատիկը իդեպ ստե նույնպես զոհ է, ինքը մարդ է, ուղղակի տատիկ է, որը գնացել ընդ է կանգնել։ Հիշում եք, տորտ էին թխում Լեյլա Տատիկի համար եւ պրոցեսը նույնն էր։ Հետո Լեյլա Տատիկի մասին մոռացանք։ Հեղափոխությունը ընդհանրապես միշտ ստեղծում է հերոսներով։ Հիշում եք ոստիկան Աշոտի տատիկը, անհասկանալի էր, թե ով էր ոստիկան Աշոտ, անհասկանալի էր, թե ով էր տատիկը, բայց ամբողջ մեդիան խոսում էր տատիկի մասին, հետո պարզվեց, որ տատիկը չկար, հետո պարզվեց, որ նույնիսկ այդ տղան, որը ասում էր, դա ինքը ասեց, որ այո, դա ես սուտ եմ ասել, բայց դա էլ անցավ աննկատ։ Աշոտ! Այ Աշոտ! Այ տատը դրասեր, կնես կայլի սփես տատու։ Ընկերներդ հասկանում ես, տատու խփելու է, նստել այ։ Հերդ է գնացել նստել, ի՞նչ ես անելու։ Պաստորեն, Բաղրամյանի փշարարերի օրը ոստիկանության շարքերում կանգնած է եղել Աշոտ անունով մի ոստիկան և պարզվել է Աշոտի տատիկը ցուցարարների շարքում է։ Ջորջ ջան, ոչ ընդ Աշոտ կար, ոչ էլ տատիկ կար։ Ոչ ընդ Աշոտ կար, ոչ էլ տատիկ կար։ Ոչ ընդ Աշոտ կար, ոչ էլ տատիկ կար։ Ամենակարևոր բանը, հիշում եք, Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ բեմա հարթակից ժողովրդին դիմեց հերոս Աբաջանի կեղծ պապիկը։ Քանի անգամ իրական պապիկը ասեց, որ այդ պապիկը կեղծ էր։ 2 տարի բոլորը գրում են, որ այդ պապիկը կեղծ էր։
Ես այսօր եկել եմ ձեզ միաժամանակ ողջունելու իմ հերոս Թորան Ռոբերտ Ալիգի Աբաջանի խոսքը տալու ձեզ։ Մեկի իմանունից ելույթ ունենում վանկարկելով Ռոբերտ Աբաջանի պապ շատ տգեղ երևույթ է, որ թույլ են տալիս իրենց օգտվել ինչ-որ բանից, ինչ-որ առիթից և իրենց նպատակներին հասնել։ Նիկոլ Փաշինյանը ի դեպ մինչ օրս մարդկային ներողություն չի խնդրել հերոսի ընտանիքից, որ ինքը օգտագործեց, ինքը գիտեր, ինքը կողքը կանգնած էր։ Իսկ եթե չգիտեր, պարտավոր է ներողություն խնդրի։ Գիտեք, ամեն վարկյան մենք եղել ենք տեխնոլոգիաների զոհ։ Դուք նկատել եք, որ երբ ոստիկանները սկսում են ինչ-որ մի այն սկսում էին այն ժամանակ, վատ հայա ոստիկանները, որտեղ հիմիկա ոստիկանները շատ լավն են, այն ժամանակվա վատ ոստիկանները, որ սկսում էին ցրել ոչ այդքան դաստիարակված և ագրեսիվ զանգվածը, միշտ հայտնվում էին երիտասարդ զույգ, որը ինչ էր անում, շատ կարևոր բան, որը միշտ պետք է անել, երբ որ ոստիկանները սկսում են ծեծել, համբուրվել։ Ու միշտ շատ հետաքրքիր բան, այդ երիտասարդ զույգը գրեթե միշտ սովորական մարդիկ չեն, նրանք նաև կապված են ինչ-որ ձևով Սորոսի հիմնադրամի հետ, և միշտ Ազատություն ռադիոկայանի կամերան կողքը։ Ժողովուրդ ջան, ձեր սերը դեպի Նիկոլ Փաշինյան այն ժամանակ, ինչպես նաև ձեր ատելությունը դեպի նախկին իշխանությունները, սենց տեխնոլոգիաների արդյունք են, հավատացեք։ Ես ձեզ հիմա կպատմեմ մի հատ կարևոր պատմություն հերոսների մասին, որպեսզի դուք հասկանաք հերթականության մեջ, թե ինչքան է իրականում պրիմիտիվ այդ տեխնոլոգիան և ինչքան է ամեն անգամ դա շատ էֆեկտիվ։ Եկեք պատմենք շների մասին, անսպասելի է, ես գիտեմ։ Ուրեմն առաջի անգամ Ազատություն ռադիոկայանը, եթե չեմ սխալվում, կիրառեց շուն հերոսի տեխնոլոգիան ՊՊՑ գնդի գրավման ժամանակ, երբ հայտնաբերեցինք բոլորս, որ ցուցարարներին միացել է շատ լավ շունիկ սպիտակ անունով, և այդ շունիկը շուտով սպանվելու է, և սպանվելու վտանգի մեջ է, վտանգի տակ է, որովհետև չար ոստիկանները գալու են և վնաս տան սպիտակ շունիկին, որովհետև նա ճիշտ մարդկանց կողմն է անցել, և դրա համար կան քաջ երիտասարդները, որոնք փրկելու են սպիտակ շունիկին։ Ցույցերի մշտական մասնակից շունը հայտնի դարձավ Ազատություն TV-ի հոլովակից հետո ու հենց այդ ժամանակ էլ կնքվեց Սպիտակ անվամբ, սակայն ճանաչումն իր հետ խնդիրներ էլ բերեց։ Ինֆորմացիա ստացանք, որ Իրան հնարավորա ուղղակի այդ գիշեր վերացնեն, և հենց այդ գիշեր մեր կամավորները գնացին ու իրան վերցրեցին զուտ իրակյանքը փրկելու նպատակով, թե չէ փողոցից վերցնելու ի սկզբանե այդպիսի նպատակ չունենք, որպեսզի իրեն իր տարածքից վերցնենք։ Ակտիվիստները կատակում են Սպիտակը քաղաքական հալածյալ է։ Հիշում եք, ամբողջ ուրեմն մի ռեպորտաժ նվիրվեց Սպիտակ շունիկին, բայց ամենակարևորը իհարկե շուն չալոներ կամ քայլոն, որի մասին Ազատություն ռադիոկայանը երևի ֆիլմեր էր նկարում ժամանակին, վստահ եմ 2-3-ը ես եմ տեսել, դուք էլ եք տեսել, ուրեմն քայլոն իրականում դարձավ հեղափոխության սիմվոլներից մեկը։ Ճանապարհ ընկագնացի այս աշխարհի, անհանգիստ ու չորս ամենամութ անկյունները, որ գտնեմ բերը իմաստն իմ գոյության։ Չալու արի ստեղն է, չալու։ Պարզ չէ այդ քայլոն հետո ինչ եղավ, բայց իհարկե քայլոն էլ պետք է վիրավորվեր, հիշում եք նաև ոնց եղավ դա, և քայլոն այնուհետև կարևոր մի հատ բան եղավ, այն ժամանակ երբ Նիկոլ Փաշինյանը արդեն վիրավորվել էր, երբ արդեն դարել էր Մոնթե Մելքոնյան, որովհետև այն ժամանակ երբ նա արդեն փաթաթված հերոսի բանով դուրս եկավ, հիշում եք նրա ձեռքին ուրեմն կարեց սրտի արյան, ուրեմն հետքը սրտիկի ֆորմայով, և 200-ից ավել
Facebook-ի եւ Instagram-ի էջեր տարածում էին Նիկոլ Փաշյանի եւ Մոնթե Մելքոնյանի նկարները։ Այդ սաղ տեխնոլոգիաները, ժողովուրդ ջան, ինչպես նաեւ մեծ տեխնոլոգիական ուրեմն դեր ուներ Աննա Հակոբյանը, որը իր պարզ, համեստ, կանացի ուրեմն կերպարով պետք է ներքաշեր եւ քաշեր կանաց կանանց, որովհետեւ կանայք այս հեղափոխության ամենաակտիվ զանգվածն էին եւ այս հեղափոխությունը ակոչենք դա հեղափոխություն իհարկե հեշտացնելու համար, ոչ թե թավշյա, ոչ բռնի հեղափոխություն, այլ իմ կարծիքով կանանց հեղափոխություն է, եւ այդ զանգվածին քաշեց Աննան, որովհետեւ Նիկոլը ամեն ինչ է, բայց հրապուրիշ անձնավորություն չէ, դրա համար Աննան այդ դերը վերցրեց իր վրա։ Ի դեպ ասեմ, որ նույն Աննան, երբ արդեն իշխանությունը իրենք զավթեցին եւ վերադարձավ իր նորմալ կեցվածքին, միանգամից սկսեց վանել այդ մարդկանց, կանանց, որոնք սկսեցին հիասթափել նույն Աննայի պատճառով։ Ինչերից է, հիշում եք, որ եթե արդեն հերոս Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության հրապարակում ելույթ են ունենում, գիտեք ով իրեն միացավ, իհարկե Չալոն, Չալոն վիրավորել էր ինքը արդեն փաթաթված երկու հերոսան, ես գիտեմ, որ հիմա ձեր համար դա ծիծաղելի է, բայց խնդրում եմ ձեզ, գնացեք ինտերնետ, փնտրեք Չալոյի մասին ֆիլմը, նայեք և կտեսնեք, որ ես չեմ չափազանցնում։ Բոլոր մեր Չալոնն է եկել, Չալոն լավացել է եկել, ծափարեք Չալոն, ուրախ եմ, ուրախ եմ Չալոնի տեսնելու համար, որտեղ Չալոն իսկապես լավ ընկեր ա եղել Քայլոն, Քայլո են ասում, պաշտոնական անունը Քայլո ա, բայց մենք անը իրան Չալո էինք ասում, հա՞։ Եվ ինչու շուն, ես ձեզ բացատրեմ, շատ պարզ է, որովհետև երբ մենք խոսում ենք մարդկանց մասին, մարդ հերոսների մասին, հայտո այդ մարդիկ իրականում սկսում են խոսել իրան սովորական լեզվով, սովորական կյանքով, Արտուշ Պապին մեզ օրինակ, եւ պարզվում է, որ դրանք այդքան էլ լավ հերոսներ չեն, կամ պարզվում է, որ Պապիկը ինչպես հերոս Աբաջանի Պապիկը կեղծ է, մի խոսքով կարող է միշտ անդուր բաներ հանդիպել, դրա համար ստեղծում են կենթանի հերոսներ, եւ դա տեխնոլոգիան նոր չի, բայց ինչի շուն, որովհետեւ շունը միշտ մեր մեջ արտնասնում է դրական էմոցիաներ, շունը չի դավաճանում, շունը լավ ընկեր է, մենք բոլորս մանկությունում ունեցել ենք կամ շներ, կամ ունեցել ենք, ուզեցել ենք ունենալ շուն, մի խոսքով շունը շատ դրական եւ ամենակարևորը, մենք բոլորս ունենք լավ հիշողություններ ֆիլմերի տեսքով, մուլտֆիլմերի տեսքով, գրքերի տեսքով շների մասին, եւ նաեւ ես ռապակելով ուրեմն հերոսների մեր ներածական խոսքը ուզում եմ պատմեմ իմ գրքի մասին, որը ես շատ եմ սիրել փոքր էի, հիշում եք Billy Beam Չորնեի ուխը գիրքը, գիրքը, որը խոսում է տրագիկ սիրո մասին, տրագիկ հավատարմության մասին, Beam շունիկի եւ իր տիրոջ, որի արցունքում շունը մահանում է սпасելով իր տիրոջը, եւ դա ընկերության եւ հավատարմության ուրեմն շատ մեծ իմ համար սիմվոլ էր, եւ ես անկեղծ լացել եմ այդ գիրքը կարդալուց հետո, իսկ ինչի հիշեցի Beam-ին, որտեղ Beam-ի արցանը այսօր դրված է մի քաղաքում, որը արդեն շատ հարազատ է դարձել մեզ բոլորիս համար, ես իհարկե խոսում եմ ռուսական Վորոնեժ քաղաքի մասին, բարի երեկո։ Այսօր ես ձեզ պատմելու եմ վերջապես, թե ինչու եմ ես ընտրել մեր հանդիպումների համար խոհանոցը։ Պատասխանը շատ պարզ է, բաղկացած է 3 մասից։ Պատասխան համար 1. Ես ընտրել եմ խոհանոցը, որպեսզի իրար հետ բացահայտենք բան, որ արել ենք իրար հետ, էլիտաների իշխանության ներքին խոհանոցը, թե ոնց եւ ովքեր են եփում այդ ճաշը, ոնց են փող աշխատում, ոնց են կիսե իրանց մեջ իշխանությունը, մենք իրար հետ անցել ենք այդ ամբողջ ճանապարհը բացահայտելով իրենց իրական դեմքը։ Երկրորդ պատճառը, որովհետև խոհանոցը մի վայր է, որը ամենամոտիկն է իրականությանը, երբ դու մտնում ես խոհանոց, չակերտավոր անջատում ես լայվը, որովհետև բացելով քո սառնարանը, դու տեսնում ես քո սառնարանում արդյոք ավելացել են ինչոր ձեքո կոսիդած բաները, թե պակասել են, ինչքան ես դու դրանց համար վճար, ավելի շատ թե ավելի քիչ, մոտիկանում ես քո օջախին եւ հասկանում ես, որ գազը ավելի թանկ է, ավելի էժան է, կա գազ թե ոչ, ջուրը ավելի թանկ է, թե ավելի էժան է, խոհանոցը իրականություն է։ Եվ երրորդ ամենակարևորը, որ ես այսօր ձեզ համար եփելու եմ հեղափոխական բորշ, եւ դուք իրար հետ, մենք իրար հետ կհասկանանք, թե ովքեր եւ ինչ ձևով եփեցին այդ ճաշը, որը կանգնել է ժողովրդի կոկորդին, թունավորելով ժողովրդի ներկան և ապագան։
Եվ այսպես, մենք ունենք կացա, որ այսօր կոչվում ենք Թավշյա ոչ բռնի սիրո կացա, եւ այդ կացայի տակը, ինչպես տեսնում եք, Թավիշ է, շատերի համար Թավիշը քիչ է, ավելի շատերի համար Թավիշը շատ է, ինչևից է, Թավշյա կացայ հեղափոխության։ Մենք դնում լցնում ենք իր մեջ առաջի բանը, որը կարևորն է, խորհրդանշում է Հայաստանը, հայկական ջուրը, ինչպես նաեւ տեսնում եք, ջերմուկից կարելի է վերցնել մի քիչ գումար ռեկլամի համար, ուրեմն ջրի մեջ դնում ենք ամենակարևոր բանը, բաղադրա մասը, դա տեխնոլոգիաներն են, որպեսզի ջուրը սկսի եռալ, Հայաստանը սկսի եռալ, տեխնոլոգիաները եկեք ուրեմն խորհրդանշում են մեր երկու CD-ROM-երը, դնում ենք տեխնոլոգիաներ, իրանք արդեն եռում են, ի դեպ տեխնոլոգիաները վերջի 10 տարում ավելի եւ ավելի ավելած շատացել են, 2018 թվականի մարտից իրանք հասել են անհավանական բարձունքի։ Ուրեմն տեխնոլոգիաներով Հայաստանը սկսում է եռալ, ինչ մեզ պակասում, ամենակարևոր բանը, որ մեզ պակասում է, ուրեմն հիմնադրամի, հայտնի հիմնադրամի, միանգամից ասեմ Սորոսի հիմնադրամի աշխարհի, ուրեմն ազնվորությունները, ես վերցրել եմ երկու տիկնիկ, ուրեմն կին տիկնիկը, որը խորհրդանշում է այն բոլոր կանանց հիմնադրամի, որոնք տղամարդ կանայք են, իրանց եմ դնում, որ լավ եռաջուր է, որտեղ իրանք էին պատասխանատու, և հիմնադրամի տղամարդ, ուրեմն կանանց, ռազմիկ տղամարդկանց, իրանք էլ են շատ այդ բաները, միանգամից այնպես երացնում են այժմ ջուրը երում է, հետո կարևոր մի հատ բան եմ դնում, միանգամից ասեմ, դա LGDP համայնքն է, ամենայն հարգանքով LGDP համայնքը, որովհետև հեղափոխության շարժիչ ուժը իրանք էին, հիշում եք, իրանք իրանց խորհրդանշումը բանանը, չէ, սա երևի ավելի ճիշտ է, այս բանանն են դնում, իրանք սկսում են ուրեմն երացնել հեղափոխությունը, հետո կարևոր մի հատ բան, երբ որ հեղափոխությունը սկսեց երալ, այդտեղ մտավ արևմուտքը։ Արևմուտքը ուղիղ եւ անուղղակի ձեւով, ես խոսք եմ տալի, մի օր ամբողջությամբ կպատմեմ, արևմուտքը մտավ եւ սկսեց այլ ավելի երացնել, արևմուտքը եկեք խորհրդանշեն Coca-Cola-ն, հիշում եք, աշխարհը արևմուտքը ճանաչում է Coca-Cola-յով, ուրեմն արևմուտքը մտնում է հեղափոխական ուրեմն կացայի մեջ, սկսում է երալ, միանգամից ովքեր են գալի, ռուսները, ռուսները ասում են՝ մի օր էս ինչ բորշ է կեփում առանց մեզ, իրանք էլ են միանգամից գալի, ռուսները խորհրդանշում են օղիով, ուրեմն ռուսները միանում են այս բանին, խնջույքին, բոլորը խառնում են իրար, չեն հասկանում, այդտեղ ովքեր են արթնանում, նախկին իշխանությունները, որոնք ասում են՝ մի օր էս ինչ հակատում, հեղափոխությունը, նախկին իշխանությունները առաջարկում են մենք գնանք ուրեմն այս մաբանով, կարտոլով, կարտոլին դնում ենք մեջը ու մեր ճաշը արդեն լավ վիճակի է սկսում երբել, իրականում շատ հետաքրքիր հեղափոխական վիճակը, ավելանում են կրակի վրա յուղ լցնողները, որ միանգամից գմփա մեր ուրեմն գլենդելահայությունը, առաջի հերթին իրանց ուրեմն յուղ ենք, խորհրդանիշի յուղն է, յուղը ավելացավ, ուրեմն բոլորը սկսեցին անպատասխանատու ուրեմն ստատուսներ գրել, մեր հայրենիքը վտանգի մեջ է, մենք պետք է հայտնվենք այնտեղ, պետք է գնանք, որ ներդրումներ անենք, հիշում եք այդ բաները, պրոցեսը շատ քիչ, բայց դեռ մնացել է, հետո ինչ հա տեղի ունենում, կարևոր մի հատ բան, մեր ինտելիգենցիան, ընդ որում կեսը մոդայից ելնելով, կեսը որովհետև նեղացած էր նախկին իշխանություններից, կեսը որովհետև մտածում է, որ հեսա մի հատ բան կգրի լայքեր ու կշատանան, ինչ որ կարևոր չի, ինչ որ բանով, ես իրանց ընդհանուր նայում եմ որպես քյալամ, քյալամն է գնաց, երում է հեղափոխությունը, երում է հեղափոխության կացաները, դա կարևոր մի հատ կտոր կա, արթնանում են, երբ որ արդեն տեսնում են, որ ինչ-որ համը դուսակար, արևմուտքը կարևելքը կա, Սորոսները կան, բոլորը խառնվել են իրար, ովքեր հարևան երկրների, շատ կարևոր կտորը, հարևան երկրների գործակալները, և ընդհանրապես գործակալական ցանցը, եկեք իրանց խորհրդանշենք սև պղպեղով, որտեղ իրանք կան, առանց իր անհնարին է, առանց իրանց անհնարին է, սև պղպեղն ավելանում, այդտեղ ինչ հա տեղի ունենում հեղափոխության մեջ, նախկին իշխանությունները, նախկին քաղաքական էլիտաները, որոնք սկսում են հեղափոխության հետ տարբեր ձևերի կոնտակտների մեջ մտնել, ովքեր են նրանք, նրանք ով նրանք են, որոնք մի օրում դարձան հնից դարձան նոր, եւ այսօր դեռ կամ մի մասը դեռ, մյուս մասը կա դեռ, մի խոսքով այսօրվա իշխանությունների մաս են կազմում, եկեք իրանց դնենք իշխանության աղը, ուրեմն ավելացնում ենք իշխանության աղը, նա նախկին էլիտաներն են, որը դարձել են նոր էլիտաներ, ովքեր են մնում այստեղ, ամենակարևոր կտորն է գալի, գալիս է ուրեմն բիզնեսը, որը սկսում է ողջունել նոր
ուրեմն հեղափոխական իշխանություններին, բիզնեսմեններին, որոնք սկսում են մուծվել, խորհրդանշում եմ ծխախոտով, երկու հատ ծխախոտ կցնենք մեջը, այդտեղ արդեն հանգիստ կարանք ավելացնենք աղանդավոր մեր հայրենակիցներին, նրանք, որոնք կազմակերպված մի կոճակի սեղմելով սկսեցին փակել փողոցները եւ այլն եւ այլն, եւ քանի որ նրանք մեր ժողովրդի մաս են մի քիչ ուրիշ ձևի, իրանց ես խորհրդանշում եմ որպես Save Brins, Save Brins ավելացնում եմ, ուրեմն աղանդավորներն են մտան, փաստորեն մենք ստե ունենք բոլորին, հիմնադրամներին, գործակալներին, նախկիններին, ներկաներին, բոլորին, ով է պակասում, այո, ժողովուրդը, ժողովուրդը, որը հասկացել է, ինչու բանա կատարվում, եթե հիշում է, եթե հիշացնում եմ ձեզ, ժողովուրդը այս խրախճանքին միացավ ամենավերջինը, շատ հեղափոխությունը, որը ժողովուրդն էր ըստ Նիկոլ Փաշինյանի, ժողովուրդը ամենավերջինը միացավ, իրանց խորհրդանշում ենք Սպիտակ Բրինձով, ավելացնում ենք Սպիտակ Բրինձը եւ պակասում է մեր հերոսը, որովհետեւ մեր հերոսը իրականության իրական է հեղափոխության հետ ունի 0 կապ։ Ինքը իր համար այդ ընթացքում քայլում էր, մեկ է հոպ տեսա որ հեղափոխությունը բոլորը պատրաստել են, կացան երում է եւ հիմա ինչ որ մեկը պետք է խառնվեր եւ կոնսուլտանտները ասացին որ արի, արի, արի քո հերթնա եւ մեր հերոսին ես երկար մտածում եմ ինչ գտնեմ որպեսզի խորհրդանշենք իրեն, ու քանի որ ինքը անընդմեջ իրան համեմատում է ուխտի հետ, ես գտել եմ միակ աշխարհի չար ուխտին, ինքը տենց ջղային ուխտա, տենց ես այս ուխտը հասկացակ արդեն ովա, ուրեմն այս ուխտը հայտնվում է, ու այս ուխտը սկսում է այս, ուրեմն խառնել այս բորշը, բորշը եփում է ու դառնում է այն, ինչ որ դառավ։ Ժողովուրդ ջան, երկու բառով շատ կարճ հեղափոխության բորշը սա է, իր ուխտով, իր ամեն ինչով։ Հնարավոր է սրանից կշտանալ, պատասխանը ոչ։ Ինչ կարելի է սրանից անել, միմիայն թունավորվել, որովհետև այս ճաշից, որ եփել է, ոչ ոք երջանիկ չի, բացի Նիկոլ Փաշինյանից։ Եթե դուք նկատել եք, հայկական հեղափոխությունից այսպես կոչված բոլորը անխտիր, բոլորը դժգոհ են, եւ հայկական հեղափոխությունը ոչ մեկին պետք չէ։ Մնացած բոլոր երկրներում հեղափոխությունից հետո ինչ որ բան էր փոխվում։ Մեզ մոտ միակ բանը, որ փոխվեց, դա ժողովրդի կյանքը դեպի վատ, իսկ Նիկոլ Փաշինյանի եւ քիչ մարդկանց կյանքը դեպի լավ։ Այս բորշի բոլոր մասնակիցները ունեն իրենց շահերը, եւ միակ զոհ հայ ժողովուրդն է։ Հայ ժողովուրդը, ում հեղափոխության ամենակարևոր եւ վերջից վերջում հասած սիմվոլը մեր ուխտը ամենաշատն է խափել, որովհետև ինքը եղել է այդ տեխնոլոգիաների հիմքում, երբ սկսեցին սրսկել հայ ժողովրդի մեջ ատելություն եւ սուպ։ Չի եղել բան, որ Նիկոլ Փաշինյանը ասի ու պահի, անընդմեջ ստել է, կարևոր չի ինչի մասին, արագաչափերը, որ ինքն ինքնամոռաց փակում էր, հայտարարելով որ Սաշիկինն է, Սաշիկինն է հանի, եթե Սաշիկինը չի ասա, գազը, հայտարարվեց, որ գազի գինը պետք է էժանանա, որովհետև գազը գողանում են, արդյունքում գազի գինը թանկանում է, ինչն է ճիշտ ասել, լուսը, ասեց, որ լուսը էլեկտրոէներգիան էժանանալու է 30%, ինչ է, ասեց, որ կոպեկ, յուրաքանչյուր հարցին ասում է կոպեկ առ կոպեկ վերադարձնելու եմ, ամբողջ իր երկու տարվա իշխանության մեջ վերադարձվել է 105 միլիոն դոլար, օֆիցիալ թվերն եմ ասում, գիտեք ինչքան է ծախսվել, ավելի քան 105 միլիոն դոլար, գիտեք ինչքան է մսխվել, գիտեք ինչքան է չի եկել իրանց պատճառով, գիտեք ինչքան է կորցնվել, գժի տեղ ես մեզ դրել։ Ես չգիտեմ, բացի Նիկոլ Փաշինյանից, իր ընտանիքի անդամներից եւ քիչ քանակի իրենց հարազատներից մարդիկ, որոնք դեռ համարում են, որ այս հեղափոխական ճաշը չի կանգնել հայ ժողովրդի կոկորդին։ Հիասթափված են բոլորը, հիասթափված են տաքսու վարորդները, որոնք փողոց էին փակում եւ անում էին հեղափոխություն, որովհետև իրենց ներշնչվել էր, որ իրենք չեն տուգանվելու, արագաչապերը հանվելու են, եւ, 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 եւ,
Արդյունքում արագաչափերը ավելացան, տուգանքները ավելացան, իսկ մարդը, որը հայտարարում էր, որ հայ ժողովուրդը տուգանքի ապրանք չի, ստեղծել է մի խելագար վիճակ, որ մարդկանց տուգանում են, դիմակ չկրելու համար այն է պարկաստում են գետնին։ Իսկ տաքսու վարորդը, որը պետք է չմուծեր լիցենզիայի համար, որը պետք է ավելի շատ գումար աշխատեր, համ ավելի քիչ գումար է աշխատում, համ ավելի շատ տուգանք է տալի, մի հատ էսա գազնա թանգանալու, չի իմանալու ոնց տուն պահի։ Հիաստափված է ուսուցիչը, որը նոր իշխանությունների բարձր օվանու ներքո դարձավ կոռուպցիոն թիրախ, որ այսպես կոչված սուպեր նախարարը վերականում ասում է, այս դպրոցը կոռուպցիայի մեջ թաղված է, հետո ոչ մի փաստ չի տալի, բայց դպրոցը մնում է կոռումպացված։ Հիաստափված են գյուղացիները, որոնք մնացել են մենակ աշխարհի հետ, սահմանները փակ են, բերքը քիչ է, այն պարատանյութները և դիզվառելիքը, որ ստանում էին պետությունի սուբսիդիա, փակվեց, որովհետև հայտարարվեց, որ կային չարաշահումներ, չարաշահումները անհասկանալի ավարտ ունեցան, գործընթացը, բայց սուբսիդիաները չվերականգնվեց, մարդիկ մնացին անտեր, ջուրն է թանգանում, պետությունը ոչինչ չի անում, որպեսզի օգնի մարդկանց սպառման հարցերում։ Հիաստափված են բոլորը, հիաստափված են թոշակառուները, ում գծեցին 3000 դրամ թոշակի բարձացում, իսկ նախարարի աշխատավարձը բարձացավ 2 անգամ, այն էլ գաղտնի որոշումով։ Հիաստափված է ուսանողը, ով խնդրում էր, ասում էր, ես չեմ գնում համալսարան, խնդրում եմ հնարավորա գոնե հետաձգել իմ վարձերը, որովհետև իմ հայրիկը, վարսավիրը, որը ըստ Նիկոլ Փաշինյանի գոյություն չունի, որովհետև հիշեցնում եմ, Նիկոլ Փաշինյանը ասեց, մեր մոտ ժամավարձով աշխատող չկա։ Այդ մարդը, քանի որ չի աշխատում, չի կարող ինձ գումարտա, որպեսզի ես գումարտամ համալսարանին։ Ոչ, դուք պետք է չաշխատեք, բայց վճարեք, չսովորեք, բայց վճարեք։ Հիաստափված է գործարարը, ով սկզբից թիրախ էր, այն հետև պետք է մուծվեր հիմնադրամին, իսկ երբ հասավ ճգնաժամը, ասեցին, որ դուք չպետք է աշխատեք, բայց պետք է վճարեք բոլոր հնարավոր բոլոր հարկերը։ Հիաստափված են մարդիկ, որոնք վարկերի տակ խնդրում աղաչում էին, ասում էին, մեզ պետք չի օդից ինչ-որ ծրագրեր, որոնք չենք հասկանում, 6-րդ, 8-րդ, 9-րդը, ժամանակավոր դադարեցնենք վարկային արձակուրդը, մինչև տեսնենք ինչ արվում։ Բոլորն են հիաստափված, չկա չհիաստափված մարդ, որտեղ մարդիկ բացում են սառնարանը, բացում են աչքերը, երբ անջատում են լայվը և տեսնում են իրականություն, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հպարտ չեն, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները վատ են ապրում, ամեն օր ավելի վատ են ապրում, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հիվանդանում են, որովհետև կա հիվանդություն և չի օգնում դիմակները, չեն օգնում, որտեղ մեռնում են մարդիկ, բայց դուք դրանց մասին չեք խոսում, դուք կլոունի պես բաժանում եք դիմակ փողոցները, որտեղ դուք լայվերի և լայքերի համար եք ստեղծված։ Բոլորը հիաստափված են։ Հայաստանում կար մի հատ միֆ, որը պայթեց։ Հայաստանում կար կարծիք, որ մեզ պետք է հեղափոխություն, որպեսզի մենք սկսենք լավ ապրել։ Հայաստանը ունեցավ իր հեղափոխությունը, իր խեղկատակ հեղափոխությունը։ Լավ ենք ապրում, ոչ, ավելի վատ ենք ապրում, այո։ Սկզբում մեզ ասում էին, որ մենք լավ ենք ապրելու, հետո մեզ ասում էին, որ մենք նույն ձևով ենք ապրում, բայց ավելի հպարտ ենք և մեր դեմքին կա ժպիտ։ Իսկ հիմա մեզ ասում են, որ այո, մենք վատ ենք ապրում, բայց եթե հանկարծ բողոքեք, ուրեմն դուք Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի հետևորդն եք, ու և գոհ եղեք, որ մենք ենք, թե չէ ինչ եք ուզում, ուզում եք սա հները գան, իսկ վաղը ինչ են ասելու։ Ես վստահ եմ, որ այս հեղափոխական կացան իր բոլոր մասնակիցներով շատ շուտ կհայտնվի պատմության աղբամանում և Հայաստանը ազատվելով հեղափոխական միֆից կսկսի ստեղծել բարեկեցիկ, լավ և անվտանգ կյանք, ու մարդիկ ունենալու են ազատ
արտահայտվելու իրավունք, որ մարդիկ լինելու են պատասխանատու եւ որ մարդիկ իրապես լինելու են հպարտ։ Վերցնում ենք ջահել դալար դանդուր։ Հա՞։ Դանդուր։ Հա։ Մաքրում ենք, աղ ենք անում, Սամիթ, Ռեհան, Քացախ, մի քիչ սխտոր, բիբար, դրակորոշներ թողուտ են։ Ապրես դատուտ երվանդյան սալատի պրիզնել մերնեն, Հեղափոխության խոհանոցից գալիս է գարշահոտ։ Հեղափոխական բորշից գալիս է գարշահոտ, եւ այդ ճաշը թունավոր է, որը կանգնել է ժողովրդի կոկորդին, թունավորելով ժողովրդի մարմինը եւ տանելով բարեզբուն իմաստով գերեզման։ Եվ այս հեղափոխությունը, այս պրոցեսը, որը կանգնել է ժողովրդի կոկորդին, զրկում է մեզ մեր ապագայից։ Մենք պետք է հասկանանք եւ բոլորս իրար հետ դուրս շպրտենք այս ճաշը մեր խոհանոցից, մեր օջախներից, հետ տալով մեզ ամենակարևոր մեր իրավունքները՝ խոսքի ազատությունը, կարծիք ունենալու ազատությունը, մեր ապագան։ Ես ուզում եմ ձեզ ասեմ, որ այս հանդիպումը, խոհանոցային մեր հանդիպումը վերջինն է։ Անշուշտ մենք շարունակենք մեր հանդիպումները, բայց արդեն ոչ խոհանոցից։ Ես ուզում եմ նաև ձեզ տեղյակ պահեմ, որ որոշել եմ մի փոքր դաթար վերցնել, որպեսզի տամ ձեզ ժամանակ մարսելու և մտածելու, թե ովքեր էին, ովքեր են, և ամենակարևոր, ինչ ենք մենք ուզում։ Մեր հանդիպումները ամենակարևոր նպատակին հասել են։ Մենք իրար հետ ապամիֆականացրեցինք Նիկոլ Փաշինյանին։ Մենք հասկացանք, որ նա սովորական, շատ դասական շանտաժիստ է, սովորական ժուլիկ է, պարզ թալանչի և ուղղակի խելագար, որը քանդում է, ստում է և մանիպուլացնում է։ Ես ուզում եմ ձեզ նաև ասեմ, որ այս հեղափոխական խոհանոցը իրապես շատ կեղտոտ է։ Այսօրվա մեր իշխանության մեջ կան բազմաթիվ օտար երկրների գործակալներ։ Այսօրվա վերնախավում կան մեր նախկին ԱԱՑ-ի գործակալներ, որոնց մասին շատ լավ տեղյակ է Նիկոլ Փաշինյանը, և ով օգտագործելով իր ընկերների դոսյեները շահագործում է նրանց, ծառայացնելով իր նպատակներին։ Բայց ինչ եք մտածում, ինչու են մարդիկ անհասկանալի պատճառներով իրենց արժանապատվության, նախկինում ունեցած կապերի, ընկերությունների, անցյալի, ապագայի հաշվին ծառայում խելագարի, որտև այդ անձնավորությունը երբ դարձավ վարչապետ, ունեցավ հնարավորություն ծանոթանալու, թե ովքեր էին ԱԱՑ-ի գործակալները, որոնք տարբեր պատճառներով նաև պատմում էին իշխանություններին, այն ժամանակվա իշխանություններին, թե ինչ մութ կապերի մեջ է Նիկոլ Փաշինյանը, թե ինչ անում Նիկոլ Փաշինյանը։ Գաղտնիքներ իրականում շատ են, բայց ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ արդեն ինչ որ պետք է, մենք գիտենք, մենք գիտենք, թե ում հետ գործ ունենք։ Եվ ավել բան ես այս փուլում, ուղղակի խանգարի մեզ, որովհետև մեզ պետք է, բոլորիս պետք է ժամանակ կրկնում եմ, հասկանալու, թե ինչ ենք ուզում։ Ես միշտ հարցին, երբ ինձ ասում են, լավ, մենք արդեն ընդունում ենք, որ Նիկոլ Փաշինյանը վատն է, բայց ինչ անենք, ես միշտ պատասխանում, իսկ մենք ինչ ենք ուզում։ Որովհետև ամենամեծ միֆը, որը մեզ մեր մեջ մտցրել են տարիների ընթացքում, որ հայ ժողովուրդը իր ճակատագրի հեղինակը չէ, ոչ, հայ ժողովուրդը միշտ ինչ ուզել է, ունեցել է։ Հայ ժողովուրդը երբ ուզեց ունենալ անկախ պետություն, պայքարեց և ունեցավ։ Հայ ժողովուրդը երբ ուզեց ունենալ անկախ հայկական Արցախ,
պայքարեց, վճարելով շատ բարձր գին, բայց հերոսների սխրանքով ունեցավ։ Եվ նույն հայ ժողովուրդը, երբ հավատաց Խաչիկ Ստամբուլցյան պերսոնաժին, անշուշտ հավաքական կերպարը, նա միակը չէր, եւ հավատաց, որ Հայաստանին պետք չէ ատոմակայան ունենալ, ատոմակայանը փակվեց։ Եվ գինը, որը մենք վճարեցինք, աներևակայելի բարձր էր։ Տնտեսական եւ էներգետիկ կոլապս։ Հիշում եք 90-ական թվականների սկզբի այսպես կոչված ցուրտ ու մութ տարիները։ Իսկ հետո է հայ ժողովուրդը որոշեց բացել ատոմակայանը, վճարելով անշուշտ շատ բացերին, բացվեց։ Ժողովուրդը միշտ է անում եւ ունենում այն, ինչ իրապես ուզում է։ Գիտեք, ես մի հատ բան եմ ուզում ձեզ պատմեմ, որը անչափ ինձ ցավելի է, բայց ես դրա բացատրությունը չունեմ։ Մեր 11 հանդիպումից ամենաքիչ քննարկված թեման դա 2000 հեկտարի վերահսկողության փոփոխությունն է։ Եվ ես ձեզ պատմեցի փաստերով եւ քարտեզով, որ հայկական զորքերի վերահսկողության տակից անցել է թշնամու զինված ուժերի վերահսկողության տակ 2000 հեկտար հող։ Եվ վտանգիտակ է Հայաստանի ռազմավարական ճանապարհ Երևանից Գորիս, եւ հնարավոր կրակիտակ են, եւ նաեւ ֆիզիկապես կրակիտակ են Արենի գյուղը եւ այլն։ Փաստորեն Վորոնեժի ծխախոտի պատմությունը ավելի հետաքրքիր է մեր հասարակությանը, քան թշնամու հետ գործարքը։ Ժողովուրդ, մենք իրապես պետք է հասկանանք, մենք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք ղեկավար, որը մեզ անընդ մեջ ստում է եւ խափում է։ Մենք ուզում ենք ղեկավար, ում երբ հարցնում են, բայց ինչի՞ է գազը թանկ, ինքը պատասխանում է, որովհետեւ մենք պետք է լինենք ինքնիշխան։ Երբ ասում են, բայց ինչի՞ է հիվանդությունը աղետալի վիճակում, ինքը ասում է, Ռոբերտ Քոչարյանը մարտի 1-ի գործով։ Երբ ասում են, ժողովուրդը վատ է ապրում, ինքը ասում է, կոպեկ առ կոպեկ հետ ենք բերելու։ Ոչ հետ աբերում, ոչ այդ կոպեկ առ կոպեկն է հստակ։ Մենք ինչ ենք ուզում։ Որպեսզի մենք հասկանանք ինչ անել, պետք է հասկանալ ինչ ենք ուզում։ Իսկ այս մարդը բացարձակ չգիտի ինչ ա ուզում։ Եվ ինքը անընդ մեջ խափում է, եւ ես մի բան եմ ուզում անկեղծ ասեմ։ Մենք ոչ միայն պետք է անջատենք այս մարդուն, ուղղակի անջատենք, որ իր աղմուկը խանգարում է։ Մենք նաև պետք է մեզ հասկանանք, մենք ինչ ենք ուզում այս պրոցեսի ավարտին։ Եթե մենք շարունակելու ենք լսել Գլենդելից մեր հայրենակից ինչ որ մի կնոջ հավաքական կերպար, որը լայվ է մտնում երեկոները, երբ իր նորմալ լավ կյանքում ամեն ինչ արդեն կա, եւ մի հատ է սկսում է հաթաթաթալ խոսալ Հայաստանի ժողովրդավարության մասին, բացատրել թե որ թաղապետն է լավը, ասել թե որ քաղաքապետը պետք է ընտրի Երևանսին, ժողովուրդ ջան, դուք Գլենդելի քաղաքապետին ճանաչում եք, դուք լայվ մտնում եք, որպեսզի ասեք, թե ինչպիսին պետք է լինի Լոս Անջելեսի առողջապահական համակարգը։ Մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք, որ Ռոստովից խանութ աշխատասնողը, երբ երեկոյան գնում է տուն, մի հատ է մտնի Facebook գրի, թե ինչպիսին պետք է լինի Հայաստանի արտաքին քաղաքականությունը, եւ մենք պետք է մաս կազմենք այս կոնվենցիային, թե ոչ։ Թե մենք ուզում ենք Բրյուսելի մեր հայրենակիցը մեզ ասի, թե մենք պետք է ռուսի հետ լավը ունենք, թե վատ։ Ես անկեղծ ուզում եմ հասկանամ, թե մենք ինչ ենք ուզում, մենք երբ ենք հասկանալու, որ երբ մարդուն մենք ընդունում ենք Կանադայից, որը գալիս է, եւ տալիս ենք իրան իրավունք մեզ խելք սովորացնելու, դա նաեւ ենթադրում է, որ ինքը պետք է ունենա պարտավորություն գոնե 2 տարի հետո, 2 տարվա ընթացքում գոնե մի անգամ գա Հայաստան։ Մենք պետք է հասկանանք, թե ովքեր են մեր ղեկավարները, եւ այդ մարդկանցից պահանջենք։ Եվ ավելի կարևոր մի հատ բան եմ ասում, ժողովուրդ, մեծ, շատ մեծ տեխնոլոգիկ խափքանք հա, որ մարդիկ ուզում են անպայման Հայաստանը ղեկավարեն, որովհետև մարդիկ կարող մարդիկ իրապես շատ քիչ են, եւ այդ մարդիկ շատ մեծ պատասխանատվության տակ են մտնելու, եւ որպեսզի այդ մարդիկ այդ պատասխանատվության տակ մտնեն, իրենք պետք է հասկանան շատ անկեղծ,
որ այդ իրենց պատասխանատվությունը գնահատելի է, որովհետև հիմա այս խելագարության խելագար մտնոլորտում երբ բոլորը լավն են այսօր իշխանությունը եւ բոլոր մնացածը վատն են, հիմա քայլը ձերն է, գիտեք ինչու, որովհետև ես ձեզ ժողովուրդ ջան հորդորում եմ իրականության հետ առնչվել եւ երբ տեսնում եք Առողջապահության նախարարին փողոցում սրճարանում նստած աշխատանքային ժամին եւ Հայաստանի Հանրապետությունում քաոս է առողջապահական եւ աղետ եւ մարդիկ են մահանում, մոտիկացեք ու թեքեք երեսին, որովհետեւ իր պատճառով են մարդիկ մահանում եւ մինչեւ դու չթեքեք Արսեն Թորոսյանի երեսին, Հայաստանը կյանքում չի ունենալու լավ առողջապահական համակարգ։ Կյանքում, որովհետև բոլորը հասկացել են, որ կարելի է հայ ժողովրդին խաբել լայվով ու լայքով։ Եվ երբ տեսնում եք կառավարության հարգարժան անդամներին, որոնք թիկնապաներով դիմակ են բաժանում, թեքեք իրանց երեսին, բառացիորեն թեքեք երեսներին։ Եվ եթե դուք դա չանեք, ուրեմն մենք միշտ ունենալու ենք կառավարության հարգարժան անդամներ, որոնք ձեզ մեզ խափելու են, ժողովրդին խափելեն ու փող են աշխատելու, լայք են հավաքելու ու լայվ են անելու։ Եվ երբ որ տեսնում եք Նիկոլ Փաշինյանին փողոցում, թեքեք իր երեսին, թեքեք, որտեղ ինքը ձեզ խափել է, ինքը ինչի խափել, ինքը մեր ժողովրդին է խափել, թեքեք իր երեսին, որպեսզի մարդիկ հասկանան, որ չի կարելի խաբել հայ ժողովրդին, թեքեք բոլոր այն մարդկանց երեսին, որոնք հայ ժողովրդի հաշվին կայանում են, թեքեք այն մարդկանց երեսին, որոնք գործակալ են, թեքեք այն մարդկանց երեսին, որոնք օգտագործում են մեր հույզերը, ժողովրդի հույզերը եւ խափում են, մանիպուլացնում են։ Եթե հայ ժողովուրդը չթքի, թշնամու, դավաճանի, խափեպայի երեսին, ուրեմն մեր երեսին թքելու է ճակատագիրը։ Եվ մենք անընդմեջ փնտրելու ենք պատմական արդարությունը, եւ անընդմեջ սпасելու ենք լավ ձյաձաներին աշխարից, որոնք գան ու ասեն, որ ես լավ եկանում, ես վատ եկանում, այդ ընթացքում կորցնելով ամեն ինչ, մարդկային կյանքեր, տնտեսություն եւ ամենակարևորը պետություն, թեքեք դրանց երեսին, որպեսզի մարդիկ հասկանան, որ մենք մի ազգ ենք, մի ժողովուրդ ենք, որը ունի արժանապատվություն։ Ես ուզում եմ ըստ մեր ավանդույթի ձեզ նվիրեմ գեղեցիկ մի երաժշտական գործ, կոչվում է մեդիտասյոն, մեդիտացիա, Պայիս օպերայից է։ Եվ ես հույս ունեմ, որ այս աշխատանքը լսելով մենք կխորհենք, հասկանալով, մտածելով, թե ինչ ենք մենք ուզում, ինչ ենք մենք ուզում ունենալ, ինչպիսի երկիր ենք ուզում ունենալ։ Շուտով կհանդիպենք, լավ եղեք։